Ծիծեռնավանքն է Քաշաթաղի շրջանի մյուս համայնքների հետ, վաղը հանձնվում է նաև 4-րդ դարի այս վանքը, խաչերով, հայկական փորագրություններով, ներսում վանքն արդեն դատարկված է, մոմերը հանգճած են, այստեղ հոգևոր թեմի ներկայացուցիչներին ևս չհանդիպեցինք։ Ծիծեռնավանքի համանուն գյուղում միայն կտուրներից բարձրացող ծուխն է հուշում այն մասին, որ այստեղ մարդիկ են եղել, դեռ 2 օր առաջ Քաշաթաղի շրջանի վարչակազմի ղեկավար Ազատությանը փոխանցել էր, որ բնակիչների 85%-ն արդեն տեղահանված են, այսօր վերջինս անվտանգության նկատառումներով նույնիսկ խորհուրդ չէր տալիս գնալ շրջանի հեռավոր գյուղեր, որոնք պետք է ազատվեն մինչև վաղը դեկտեմբերի 1-ը, իրարից լեռնային ճանապարհներով բաժանվող հեռավոր գյուղերի ճանապարհներին հանդիպում էինք միայն շրջանի ենթակա կառուցվածքներն ապամոնտաժող մարդկանց, խողովակաշարերով բեռնված մեքենաներ, թարմ կտրված ծառի բներ։ Ամողջովին դատարկված էր Ծիծեռնավանքի ճանապարհին գտնվող նորակառույց Մելիքատուն հյուրանոցը, ոչ այնքան խիտ բնակեցված հարևան Տանձուտ գյուղում ավելի շատ էին հինու փլված տները, բնակիչներից այնտեղ մարդիկ չկային, գյուղում մնացել էին միայն ընտանի կենդանիներ, շներ, կատուներ։ Քաշաթաղի շրջանի հանձնվող համայնքներից ամենախիտ բնակեցվածը Քարեգան է, այնտեղից վերջին բնակիչը դուրս էր եկել 2 օր առաջ։ Քաշաթաղի շրջանից ըստ Հայաստանի Հանրապետության կառավարության հրապարակած ցանկի մինչև դեկտեմբերի 1-ը հանձնվում է 52 համայնք, բնակիչներին սակայն մտահոգիչ տեղեկություններ էր հասել այդ ցանկում տեղ չգտած Բերձորի և Աղավնոյի մասին, դրանք մնալու են հայկական, փոխանցում էին վարչակազմից առանց լրացուցիչ մանրամասներ հաղորդելու։ Աղավնոյից այսօր փոխանցեցին ընտանիքների մեծ մասը, դուրս է եկել, 9 ընտանիք է մնացել գյուղում, ինչպես փոխանցեց զենքով համայնքի մուտքի մոտ կանգնած գյուղապետը, ինքն իր ընտանիքի հետ պատրաստվում է մինչև վերջ մնալ գյուղում, նույնը հորդորում է նաև բնակիչներին։ Եթե ես բաշտոնաբես ոչ մեկից բաշտոնական ձևով, նամակով, ես իմ նախակարին չասել կամ ինչ-որ, Նիկոլա Տեգուզ, ես իմ ռուսը, չի ասել լքե հողըդ, ես իրավունք չունեմ դունս լքել, եվ չեմ լքի, եվ ունենք մի քանի ընտանիք, որ չեն լքի, կամ մահ, կամ ազատություն, եվ մենք ընտրում ենք ազատություն և կյանք, հիմա եթե մեր վադություն ուզեր, թե մեր քորձի անունը պաշտպաններ ենք, իրավունք ունենք պաշտպանվելու, մենք խաղաղասերներ ենք, ու մնալու ենք այս սրպավայր հողի վրեն, քանի այլևս հող չի, նոր չի, որ հող չի, այլ սրպավայրը, արյունով շաղված հողը, մեզ համար սրպավայրը։ Այսինքն մինչ այս պահը չեք ստացել այդպիսի հրահանգ կամ… Որը ստանամ էլ, էլի ասում եմ ոչինչ, ես Թուրքիա հետ եմ ապրելու, կամ ում հետ եմ ապրելու, ես հայ եմ ապրելու, թող քանից խփեմ, մեկը չի կարա ինձ թելատրի, ոնց ապրեմ, ոնց շնչեմ, ոչ քայլեմ։ Հետ ուրիշ հարց կա, որ ասենք ոնց են դալիս ստեղ, ոնց են դալիս Լաչին, այսինքն ինչ եղավ, Ստեպանակերտցին թող մեռնի, կարող մի 2 ամիս հետո նայենք բոլորը գրոնապոխ են եղել, սենց ենք վերապերվում մենք հայության հետ, հայի հետ։ Լուր եմ լսել, որ ան ժամի 6-ին, մինչև 6-ը պիտի իբրև դուրս գանք, դե մենք սպասում ենք դրանք ինչ ա կատարվում։ Նաև Աղավնոյի բնակիչները մինչև 6-ը պետք է դուրս գան ձեզ հասած լուրերի։ Այդ 100%-անոց չգիտեմ։ Դուք այսինքն վեշերը չեք հավաքել, դեռ դուրս չեք։ Վեշ հավաքել եմ, վեշ տարել եմ, բայց ոչ բոլորը էլ։ Դալի ասած կես տարել եմ, կեսը մնում է։ Այսինքն անորոշ է դեռ ձեզ համար, թե ինչ ա լինելու։ Իհարկե անորոշ է, բայց ասում եմ, ես ասել եմ, մնալու եմ միջե տենամ վերջնականը, տեսնամ գալիս է, Թուրքու ոնց է գալիս, թե էլ է։ Չենք պատրաստում լքել մեր գյուղը, ոչ տուն ունենք, ոչ տեղ ունենք, մենք ստեղ ենք ապրում, մեր երեխաները այստեղ են, ուր գնան, գնացել ենք Երևան, մնացել ենք, ինչքան փախնենք, պետք չէ, էլի ժողովուրդը խուճապի են մատնում, մեղք են այս երեխեքը, այս երեխեքի ճակատագրի հետ են խաղում, ախր տենց չի կարելի,
Ինչքան կարելի քույրիկս 5 երեխա ունես, ա 6-րդն ա ունենալու։ Գյուղապետը 5 թե 4 փոքրիկ երեխաներ ունի։ Երկուսը իմս, քանի ընտանիքներ կան, որ իանց երեխաներին հավաքե թողե գնացել են ստիպված։ Բայց դե տենց ինչ, ուր գնանք մենք այդ ցավը տանեմ։ Քնդուք ձեր երեխաների հետ էստեղ եք մնալու։ Այո, այստեղ ենք մենք մնալու։ Իանք իանց տեղեր են նստած աթոռներին, ոչ մեկի մասին չեն մտածում։ Մի գյուղապետի ուսերի վրա սաղ բեռը։ Թեկուզ անմիջապես մեր Բերձորի մարսպետից բռնած մնացածից դուրս եկած։ Նման բաներ չեն անում, չի կարելի։ Ախր մենակ հոսանք չունենք, հոսանքը կտրել են վրեկներս, ինչի համար։ Անչափազ երեխաները մութը տեղը, ամեն ահո դողով այսօր ազատեք, եկուց ազատեք, այսօր ազատեք, այսօր մնում եք, չէ վաղը գնում եք, չէ մնում եք, դե ինչքան կարելի է։ Մարդիկ կամ գալիս են, մլիցեքը գալիս են, ասում են տանիցը դուրս եկեք, տարած գորիչին է, այսօր չղայնացել եմ, ասել եմ ոչ մի տեղ էլ գնամ չեմ, դու ով ես։ Բայց գալիս ասում են, հա։ Հա, եկել մեկ այսօր եկել ասել է։ Ոստիկանությունից գալի ասում են, այսօր։ Բայց ասում են որտեղ եք մնամ, ասում են դե այստեղ անա մլիցեքի չեմ, դե ասի գնա, ոնց եկելես գնա, ես ոչ մի տեղ էլ չեմ չունեմ գնալու։ Հիմա մարդիկ ովքեր են այդ ասողները։ Չեն ճանաչում ովա, ես չեմ ճանաչում ովա։ Ես չեմ ճանաչում, ոչ էլ Բերձորի ոստիկաններից էլ, որտեղ չենք իմանում ինչ ոստիկան ա ովա, ինչ ածուց ա։ Այնքան որ ասած, մենք էլ պատասխանեցինք, որ մենք գնալու տեղ չունենք։ Ընտրությունն է լինում, աշխարհի սարերը խոսք են տալի, որ աշխարհում ինչքան լավ բան կա անելու են, բայց դա դարձ ոչ իման էլ չեն անում։ Դե հիմա խի մի հատ գյուղապետի կողքը մեկը կաղնաշի։ Այո, ճիշտ է դա։ Ինքը մենա գիշերը ցերեք զենքը ձեռը հսկում է, գնում գալիս է այս մարդը մի քանի տղաների հետ։